Դուք նշում եք, որ արտաքին հետքի վերաբերյալ հա ձեր պնդումները TV-ներից են, հայտարարություններից են հնչող, նաև պան Վարդանյանը սահմանազատման գործընթացը մեջ բերեց եւ դրա արձագանքները։ Անդիմությունը ձեզ հակադարձում է, որ որևէ իրավական գործընթաց չկա սկսված այն մասին, որ դրսից Հայաստանում փորձ է արվում հեղաշրջում իրականացնել եւ ըստ էության դա ամենամեծ այսպես իրենց ձևակերպմամբ փաստն է, որ կեղծ են ձեր պնդումները, կարող են հետևել իրավական գործընթացներ։ Հարգելի գործընկերներ, տեսեք, եթե իրավական որևէ սահմանագից անցնեն մարդիկ, որոնք փորձում են Հայաստանի Հանրապետությունում խժդժություններ իրականացնել, բնականաբար օրենքը այդտեղ աշխատելու է։ Ես նաև ձեր ուշադրությունը հիմա դուք ես ավելի պատկերը փորձեմ պարզեցնել, էլի։ Հայաստանում քանի զինված խմբավորումներ ես վերջին ամիսներին ձերբակալվեցին եւ կալանավորվեցին, ճիշտ եմ, չէ՞, պարոն Վարդանյան։ Ովքեր նախնական, ուրեմն մեղադրանքով կազմակերպել էին ահաբեկչություն պաշտոնատար անձանց նկատմամբ։ Հիշում եք, չէ՞։ Այսինքն, սա էլ է երկրի ներքաղաքական իրավիճակին խառնվելու փորձ։ Հիմա ես արդեն չգիտեմ, սա որ ուղղություններից է, որտեղից է ծնվել, բայց սա էլ է մի բան, որը փորձ է անում խառնվի երկրի ներքին կառավարմանը հեղաշրջման եւ օրինակ բարձրաստիճան պաշտոնների վրա հարձակում իրականացնելով, եւ այդ մարդիկ իրենց արժանի պատիժը ստանում են։ Այսինքն, եթե դուք խոսում եք իրավական գործընթացներից, բնականաբար ցանկացած Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքներին հակասող գործողության նկատմամբ իրավական գործընթաց է տեղի ունենալու։ Իսկ ինչ վերաբերում է դրսից ուղղորդվածությանը, այո, քաղաքական ուղղորդվածություն կա դրսից։ Եվ երբ որ այդ քաղաքական ուղղորդվածությունը դուրս կգա, այսպես ասած, քաղաքական կոնտեքստից, արդեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը համապատասխան կերպով կկիրառվի եւ Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները, ազգային անվտանգության ծառայությունը, ես վստահեցնում եմ, որ ուշի ուշով ուրեմն հետևում են այն գործընթացներին, որոնք միտված են Հայաստանի Հանրապետությունում խժդժություններ իրականացնելու։